Մեր երազանքները մեր կարիքն ունեն։ Այս հեքիաթը Լուսեի մասին է։ Նա ընդամենը 6 տարեկան էր, շատ էր սիրում դպրոց գնալ ու նոր բաներ բացահայտել։ Մի օր հանկարծ Լուսեն տեսավ, որ իր սիրելի մուլտֆիլմի հերոսուհին մի հրաշալի ու գեղեցիկ պար է պարում։ Դա բալետն էր։ Նա տեսնում էր աղջիկների, որոնք ոչ թե քայլում էին, այլ սահում էին օդում, ինչպես ամպերը։ Նրանց ոտքերը հազիվ էին դիպչում հատակին։ Այդ պահին Լուսեի սիրտը սկսեց արագ բաբախել։ Նա հասկացավ. «Ես ուզում եմ դառնալ բալերինա»։ Լուսեն չսպասեց մինչև մեծանա։ Նա սկսեց պարել հենց իր սենյակում՝ խաղալիքների առաջ։ Հետո սկսվեցին պարապմունքները։ Կանգնում էր հայելու առաջ, պարապում ժամերով, տարիներով։ Դժվար էր, բայց Լուսեն չէր հանձնվում, որովհետև նրա սրտում պարն էր ապրում։ Ու մի օր վարագույրը բացվեց։ Բեմի կենտրոնում կանգնած էր երիտասարդ, գեղեցիկ Լուսեն։ Նա այլևս սովորական աղջնակ չէր, նա գլխավոր բալերինան էր։ Երբ նա արեց վերջին պտույտը, դահլիճը թնդաց ծափերից, լույսերը պարում էին նրա շուրջը։ Լուսեն ժպտաց։ Նա գիտեր, որ երազանքները իրականանում են, եթե դու քայլ առ քայլ գնում ես նրանց հետևից։